Վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքը Սոչիում տեղի ունեցող երրակողմ բանակցությունների ընթացքում Ռուսաստանի Դաշնության Սոչի քաղաքում տեղի է ունենում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի երրակողմ հանդիպումը Վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր խոսքում մասնավորապես նշել է հարգելի Վլադիմիր Վլադիմիրի ցույց տվեք առաջին հերթին շնորհակալություն հայտնել ծես հราวերի եւ այս հանդիպման կազմակերպման համար բայց ոչ միայն այս օրվա առօկ արքին անցնելը ցույց Հայաստանի անունից ցավակցել ծես կուզբասում տեղի ունեցած Պաթյունի կապակցությամբ։ Զոխվել են բազմաթիվ մարդիկ, եւ ես ցանկանում եմ իմ ողրակցությունը հայտնել զոհերի ընտանիքերին ու հարազատներին։ Ակնհայտ է ձեր անձնական եւ Ռուսաստանի Դաշնութիան դերը նախորդ տարվա պատերազմական կանգնեցելու գործում։ Նոյեմբերի 9-ից հետո ռուսական խաղաղապահ ուժերը տեղակայվել են Լեռնային Ղարաբաղում, Լաչինի միջանցքի երկայնքով։ Ակնհայտ է, որ ռուս խաղաղապահները Ռուսաստանի Դաշնությունն առանցքային դերակատարում ունեն առաջա շարժանում իրավիճակի կայունացման գործում բայց ցանկանում եմ ընդգծել որ ցավոք իրավիճակը ոչ այնքան կայուն է որքան կցանկանանք նախորդ տարվա նոեմբերի 9-ից հետո մի քանի տասնյակ մարդ են մահացել երկու կողմերից ել դեպքերը տեղի են ունենում եւ լեռնային Ղարաբաղում եւ այս տարվա մայիսի 12-ից հետո մենք փաստացիորեն ունենք ճգնաժամային իրավիճակ հայ-ադրբեջանական սահմանին եւս մեր գնահատականն այն է պիսին որ ադրբեջանի զորքերը ներխուժել են հայաստանի սուվերեն տարածք իհարկե հայաստանի եւ ադրբեջանի միջեւ Սահմանը դելիմիտացված եւ դեմարկացված չէ, բայց պետական սահման գոյություն ունի եւ դա Հայաստանի հանրապետության սուվերեն տարածքն է։ Ես չեմ համաձայնի Ադրբեջանի նախագահի ձևակերպման հետ, թե փաստացի բոլոր կետերը բացի կոմունիկացիաների ապահով շրջապակումից արդեն իրականացվել են։ Դուք գիտեք եւ դա մենք բազմիցս քննարկել ենք ձեզ հետ եւ ուղիղ եւ հերախոսով, որ արկա է նաեւ ռազմագերիների պատանդների եւ այլ պահվող անձանց հարցը։ Դա շատ կարեւոր հումանիտար հարց է եւ ես ուզում եմ ասել, որ մենք այսօր հավաքվել ենք ոչ ն համար, որ պես միայն հնչեցնենք խնդիրները, այլ նաև խոսենք եւ քննարկենք այն խնդիրները, որոնք առկա են։ Ես նույնպես բազմիցս հայտարարել եմ, որ Հայաստանը պատրաստ է սկսել սահմանի դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթացը։ Բոլոր տրանսպորտային եւ տնտեսական յենթակառուցվածքների ապաշրջափակման թեման նույնպես շատ կարեւոր է մեզ համար, եւ մենք անկեղծորեն հետաքրքրված ենք այդ հարցերի լուծմամբ։ Հույսուն եմ, որ այսօր այս քննարկումները բոլոր հարցերը մենք կքննարկենք եւ դուք Ադրբեջանի նախագահի հետ հանդի նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման խնդիրը եւ հենց նոր Ադրբեջանի նախագահը հիշատակեց հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղ բանակցությունների մասին։ Իհարկե մենք դրանում նույնպես հետաքրքրված ենք։ Մենք գիտնում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը պետք է տեղի ունենա ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում, բայց կարծում եմ, որ շատ հարցեր կարող են եւ պետք է քննարկել եւ լուծել երկկողմ ֆորմատով, երկկողմ ֆորմատով։ Ես պետք է ասեմ, որ Հայաստանի եւ Ադրբեջանի պաշտոնյաների միջև արդեն ուրվագծվում են նայեւ ուղիղ կապեր եւ կարծում եմ, որ դա նույնպես պետք է ընդգծել ոչ այնքան լավ եւ դրական նյուանսների ֆոնին։ Այդ դրական նյուանսները նույնպես պետք է ընդգծել եւ ամենակարևորը ցանկանում եմ կրկնել, կարծում եմ, որ այսօրվա հանդիպման գլխավոր նպատակն է ոչ միայն բարձրացնել, ինչ որ խնդիրների արկայության եւ բացակայության մասին, այլ գլխավորն այն է, որ այսօր մենք կարողանանք գալ կոնկրետ կամ որքանով հնարավոր է կոնկրետ որոշումների տարածք արդյանում հարավային կովկասոն կայունության համար քանի որ մեր պատասխանատվությունն է խաղաղությունը կայունությունը եւ մարդկանց անվտանգությունը